Ողջույն, ձեզ հետ Աննան է և այսօր որոշել եմ ձեզ համար տորտ պատրաստել։ Ինչու եմ հատկապես ընտրել այս բաղադրատոմսը, որովհետև տորտը ստացվում է շատ համեղ, ես նույնիսկ կասեի ամենահամեղ շոկոլադե տորտն է և պատրաստման եղանակը շատ հեշտ է։ Հիմա շատ արագ կներկայացնեմ բաղադրիչները և կսկսենք պատրաստել։ Բայց մինչ պատրաստմանը և բաղադրիչներին անցնելը, բոլորին հիշեցնում եմ, որ կարող եք բաժանորդագրվել Խոհանոց կետեի մեր YouTube-յան ալիքին, անպայման սեղմեք զանգակը, որպիսի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, և լայքեք մեր տեսանյութերը, ինչպես նաև թողեք ձեր մեկնաբանությունները մեր հոլովակների և ընդհանրապես մեր բաղադրատոմսերի մասին։ Իսկ հիմա անցնեմ բաղադրիչներին, այսօր ինձ հարկավոր է 6 հատ ձում, 3 բաժակ ալյուր եմ օգտագործում, 8 ճաշի գթալ կակաո, 1 տուփ խտացրած կաթ, 500 գրամ թթվասեր, 1 հատ շոկոլադե սալիկ է ինձ հարկավոր, սովորական կաթնային շոկոլադե սա, 3 բաժակ շաքարավազ է ինձ հարկավոր, ընթացքում կասեմ որքանը խմորի մեջ ենք օգտագործում, 300 գրամ կարակ, այստեղ ինչ է, սեղանիս վրա դրված է սոդա, 1.5 թեյի գթալ, մի քիչ վանիլին և 2 հատ թեյ, թեյի պարկ։ Եվ քանի որ այսօր քաղցրավենիք ենք պատրաստում, ընդհանրապես մեր թողարկումը նվիրված է քաղցրավենիքին, ես ինքս շատ եմ սիրում, ես և իմ ընտանիքի անդամները շատ ենք սիրում մրջնաբույն, բայց եթե դուք մեկ անգամ պատրաստել եք մրջնաբույն, լավ գիտեք, որ ժամանակատար և աշխատատար պրոցես է, դրա համար այդ դեպքերում ես հիշում եմ մեր լավ գործընկերոջ մասին, Cakesvit-ի մասին, որը մեզ է ներկայացնում այսպիսի շքեղ մրշնաբույն թխվածքը և տեսեք ինչ գեղեցիկ, ինչ հարմարավետ, ինչ գեղեցիկ փաթեթավորում է և կարծում եմ սա շատ լավ նվեր է, այնպես որ չենք մոռանում պատվերների համար զանգահարում ենք 098 30 19 20 հեռախոսահամարով կամ կարող եք սուպերմարկետներից գնել Cakesvit-ի արտադրանքը և ամենակարևորը ես վստահ եմ, որ Cakesvit-ի արտադրանքը միշտ թարմ է և պատրաստվում է մաքուր, կարագով և շատ համեղ է, վստահեցնում եմ ձեզ անպայման փորձեք։ Եվ այսպես սկսում ենք պատրաստել և առաջին հերթին հիմա սեղանից վրա կթողնեմ խմորի բաղադրիչները և կսկսենք խմորից։ Եվ այսպես խմոր պատրաստելու համար առաջինը միքսերի տարայի մեջ կոտրում եմ ձուն։ Այս տորտը ես վերջին անգամ պատրաստել եմ երևի 12 տարի առաջ ու չգիտեմ ինչու մոռացել էի այս բաղադրատոմսի մասին, բավականին վերջերս վերանայում է հին բաղադրատոմսերը և գտա վերջապես գտա և հիշեցի և շատ հեշտ պատրաստվող բաղադրատոմս է, վերջ, ձուն թասի մեջ է և ավելացնում եմ այստեղ կես բաժակ շաքարավազը, ես հետո եմ օգտագործելու, իսկ մնացածը ավելացնում եմ ձվի վրա և պետք է հարեմ, ընդհանրապես բաղադրատոմսում նշված է, որ պետք է հարեմ 20 րոպե, ճիշտ ասած այն ժամանակ, երբ որ ես պատրաստում եմ, 20 րոպե հարում է, բայց հիմա ես գտնում եմ, որ ավելորդ է 20 րոպե կանգնել և հարել, հարելու ենք այնքան, միջև ձվի գույնը բացանա և իհարկե զանգվածը պետք է շատանա, դեր այսքանը հարեմ և կշարունակենք։ Ձուն արդեն լավ հարեցի, տեսեք ոնց է սպիտակել, հիմա ձվի մեջ ավելացնում եմ թթվասերը, բայց մինչ ավելացնելը սոդան ավելացնում եմ թթվասերի վրա, խառնում եմ և մոռացա նշեմ, որ պետք է բոլոր բաղադրիչները լինեն սենյակային ջերմաստիճանի, նախապես հանում ենք սառնարանից, հիմա շոգ եմ, 2 ժամ առաջ հանեք սառնարանից, ահա,
սոդան եւ թթվասերը ավելացնում եմ։ Թթվասերը ավելացնելուց հետո հարում եմ 1 րոպե եւ սկսում եմ ավելացնել կարագը։ Խմորի համար օգտագործում ենք 100 գրամ կարագ, մյուս 200 գրամը կօգտագործենք կրեմ պատրաստելուց եւ երբ որ ես ինչ որ չափաբաժիններ եմ ասում բաժակով, նորից եմ ասում, որ բաժակը պետք է լինի 250 մլ տարողությամբ, որովհետև շատ-շատ են հարցնում մեկնաբանություններում, չնայած ես միշտ ասում եմ, որ 250 մլ է բաժակը։ Հարում եմ կարագը, ահա, տեսեք, կարագը ավելացնելուց հետո ձվի զանգվածը միանգամից նստում է, ոչինչ, կավելացնեմ մի քիչ վանիլին, ես օգտագործում եմ վանիլին, դրա համար շատ քիչ եմ ավելացնում եւ շատ ուժեղ հոտ ունի եւ համ ունի այս վանիլինը, շատ քիչ, ավելացնում եմ կակաոյի կեսը խմորի մեջ, եւ ես արդեն մաղած կակաոյ եմ ավելացնում, այդ պրոցեսը կարծում եմ շատ-շատերին է ծանոթ, այնպես որ ես կադրից դուրս անպայման ցանցով անցեմ կացնում կակաոն։ Մի քիչ էլ կհարեմ, այսպես կակաոն ավելացնելուց հետո այսպես խառնում եմ, որ հանկարծ չմիացնեմ միքսերը եւ խոհանոցի սեղանը, այսպես շուրջ բոլորս կակաո կլինի եւ սկսում եմ դանդաղից, մի քիչ հարում եմ, ուժեղացնում եմ, կհարեմ եվս կես գլոպե, եվ որ տեսնեմ, որ կակաոն միացել են մնացած բաղադրիչներին, կսկսեմ ավելացնել ալյուրը, վերջ, հարիչը մեզ պետք չէ, հիմա ավելացնում եմ խմորի մեջ ալյուրը, ալյուրը ավելացնում եմ, ալյուրը ավելացնում եմ, ալյուրը ավելացնում եմ եւ էլ միքսեր չեմ օգտագործում, խառնում ենք կամ փայտե գդալով կամ այսպիսի թիակով, մի քիչ ավելացնում եմ եւ շատ զգուշ շարժումներով, ցանկալի է մի ուղղությամբ միացնում եմ ալյուրը մյուս բաղադրիչներ, մի քիչ էլ եմ ավելացնում, ամբողջ ալյուրը բաժանում եմ 3 մասի եւ մաս-մաս ավելացնում եմ, խառնում եմ, եւ ես հենց որ տեսնում եմ, որ ալյուրը միացել է խմորին, ավելացնում եմ մնացած մասը, ես կավելացնեմ մնացած ալյուրը, կնախապատրաստեմ ջեռոցի տապակը եւ կշարունակեմ, ջեռոցի տապակի մեջ ընդամենը պետք է յուղաթուղթ փռել, ես ուղակի յուղաթուղթ եմ փռում, ձետ, կարակ կամ ալյուր չեմ քսում, եւ հիմա պետք է այս ամբողջ զանգվածը բաժանենք 2 մասի, 2 շերտ է մեզ պետք, ավելացնում եմ խմորի կեսը, իհարկե եթե ունեք տանը կշերք, շատ լավ կլինի, որ կշռեք նոր, իսկ ես ճիշտ ասած աչքա չափով եմ բաժանում, ահա, հիմա պետք է խմորը տարածեմ կաղապարի մեջ եւ թխեմ, թխելու եմ 180 աստիճանի ներքո, իհարկե պետք է ջեռոցը նախապես տաքացնել, սովորաբար այսպիսի շերտերը թխվում են 35-ից 40 րոպեի ընթացքում, որից հետո պետք է լավ սառեցնել, հիմա պետք է խմորը տեղավորեմ ջեռոց, բայց ինչ վերաբերվում է մնացած խմորին, երբեք սառնարան մի դրեք, պահեք սենյակային ջերմաստիճանի ներքո, ոչինչ չի պատահի, եթե դնեք սառնարան, լավ կսարի խմորը եւ կսելը, այսինքն ջեռոցի տապակի վրա տարածելը շատ բարդ կլինի, դնում եմ սա թխվի, այդ ընթացքում իհարկե ժամանակ չեմ կորցնի եւ կպատրաստեմ տորթի օշարակը, օշարակ պատրաստելու համար մեզ հարկավոր է եռացրած ջուր, կես բաժակ շաքարավազի վրա ավելացնում եմ 200 կամ 250 մլլ, այդքան էլ էական չի ջուր, խառնում եմ, ջրի մեջ դնում եմ թեյի պարկը, սա սովորական սև թեյ է, մեզ պետք է մուգ գույնի զանգված,
բավականին, մուկ բավականին, քաղցր, թեյի զանգված է մեզ պետք։ Ահա, եվ թողնում եմ, դեռ պարկերը չեմ հեռացնում, թողնում եմ, որպիսի ջուրը լավ մկանա, եւ պետք է սառացնեմ օշարակը։ Սպասում ենք, մինչև մեր շերտերը թխվեն, սառեն, որից հետո կշարունակենք։ Տորտի շերտերը արդեն թխվել են եւ լավ սառել են, հիմա պետք է պատրաստենք կրեմը, բայց մինչ կրեմը պատրաստելը, հիշում եք, չէ՞, որ օշարակը պատրաստեցինք, պետք է օշարակով պատենք շերտերը, որպիսի փափուկ լինեն։ Ինչ ենք անում դրա համար։ Նախ առաջինը շատ չէ, մի քիչ կտրում եմ տորտի եզրերը, այսպես հավասարացնում եմ, շատ լավ է։ Հիմա վերցնում եմ պատառաքաղ, ծակծկում եմ շերտերը, երկրորդն էլ, և հիմա օշարակը գտալ, գտալ, տեսնում եմ բիսկվիտի վրա, պետք է բիսկվիտը մի քիչ խոնավանան, իհարկե թեյի արոմատը կունենանք այս տորտի մեջ։ Թողնում եմ շերտերը փափկեն և ես սկսում եմ պատրաստել կրեմը։ Կրեմ պատրաստելու համար փափուկ կարագը ավելացնում եմ միքսերի տարայի մեջ, միացնում եմ հարիչը և հարում եմ այնքան, որ գույնը փոխի, այսինքն պետք է գույնը մի քիչ սպիտակի։ Կարագը հարեցի, հիմա սկսում եմ ավելացնել խտացրած կաթը, մի քիչ ավելացնում եմ, հարում եմ և այդպես շարունակ, քիչ-քիչ ավելացնում եմ, հարում եմ, կարող ենք մի անգամից ավելացնել մնացած վանիլինը և ևս մեկ անգամ ասում եմ, հիշեցնում եմ, որ կարագը և խտացրած կաթը պետք է լինեն նույն ջերմաստիճանի, որպիսի կրեմը չկտրվի, որ համեղ և որակով կրեմ ստանաք, ամենակարևորը կրեմի որակն է, այսպես թե այնպես խտացրած կաթով կրեմը շատ համեղ է։ Մեզ մնաց կրեմի մեջ ավելացնել կակաոն, այսպես ավելացնեմ, քիչ այսպես խառնենք և հիմա կարևորը այնպես անենք, որ հանկարծ խոհանոցը կակաո չլինի, այսպես կփակեմ սրբիչով և կհարեմ, վերջին անգամ հարում եմ, կրեմը պատրաստ է և արդեն կարող ենք տորտը սկսել ձևավորել։ Անցնում ենք տորտի ձևավորմանը, այստեղ ամեն ինչ պարզ է, առաջին շերտի վրա ավելացնում եմ կրեմի կեսը, տարածում եմ, որից հետո վերցնում եմ երկրորդ շերտը, մեկ վայրկյան, վերցնում եմ երկրորդ շերտը և տեսեք, այսպես սրջում եմ, ահա, մի քիչ սեղմում եմ և մնացած կրեմը ասում եմ երկրորդ շերտի վրա և ասեմ, որ լավ փափկել է, ամեն դեպքում թեյով պատրաստած օշարակը գործ արել է, լավ փափկել են շերտերը։ Կրեմով պատելուց հետո վրան ավելացնում ենք փշուրները հավասարաչափ, աշխատում ենք լցնել, և ամենավերջում վրան պետք է ավելացնենք քերած շոկոլադը, իհարկե շոկոլադը այս ընթացքում սառնարանի մեջ էր և լավ սառն է, վերցնում եմ խոշոր քերիչը, հենց այսպես քերում եմ տորտի վրա, նորից աշխատում եմ, որ հավասարաչափ տարածված լինի շոկոլադը,
Եվ հիմա ամբողջ սալիկը որքան հնարավոր է արագ պետք է քերեմ, քանի որ ձեռքերի տաքությունից շոկոլադը շատ արագ փափկում է եւ հալվում է։ Պատրաստի տորտը հենց հիմա չեմ կտրատելու, կտեղափոխեմ սառնարան, որտեղ կթողնեմ մոտ 1 ժամ, ամենաքիչը 1 ժամ, որից հետո կկտրատեմ, կմատուցեմ եւ բոլորս միասին կվայելենք։ Տորտը սառնարանում լավ սառեց, կտրատել եմ եւ կարող ենք մատուցել, ասեմ որ շատ փափուկ, համեղ տորտ է ստացվել, տեսեք ինչ բարձր է ստացվել եւ կրեմը արդեն ներքաշվել է շերտերի մեջ, շերտերը շատ փափուկ են, համեղ, այնպես որ անպայման պատրաստեք այս բաղադրատոմսով, գուցե հիմա ամառ է եւ գտնում եք, որ պետք չէ ջեռոցի մոտ կանգնել եւ քաղցրավենիք պատրաստել, ամեն դեպքում հիշեք, որովհետեւ նույնիսկ ամանորին սա կարող է գերեզգացնել ձեր տոնական սեղանը։ Ուզում եմ ասել, որ սա կարող եք պատրաստել կլոր տարի, տեսքը տեսնում եք ինչ շքեղ, գեղեցիկ տորտ ստացանք։ Սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը եւ մի մոռացեք եւս մեկ անգամ, որ մեր գործընկերն է Cakesweet խանութ սրահը, որի հասցեն է աղբյուր սերով 5 կոտորակ 1, եւ պատվիրելու համար կարող եք զանգահարել 098 30 19 20 հեռախոսահամարով եւ կարող եք այցելել cakesweet.am կայքը։ Եվ եւս մեկ անգամ ձեզ հիշեցնում եմ, որ ձեզ հետ է Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ։